Ավիառումբը 1992-ին հենց ճարտարի մուտքի մոտ է ընկել, պայթած և չպայթած մասերը բավական մեծ տարածքի վրա էին սփռվել, հարևան թաղամասի բնակիչները տեղը լավ գիտեին։ Զգուշացնում էին, որ նման տարածքում ռումբա պայթել, նիկավոր ռումբա պայթել ու վտանգավորա երեխաների ամբողջ բնակության համար։ Ավելի ուշ գյուղամերձ այս տարածքի մի մասը անգամ ցանկապատվել է և գյուղատնտեսական նպատակներով օգտագործվել, պատմում է համայնքի ղեկավարը։ Շատ կարևոր տարածք է, որովհետև բնակիչները այստեղ կատարում են գյուղատնտեսական աշխատանքներ, ցանում են կարտոֆիլ այդ նույն տարածքում և բնակչությանը վտանգ է սպառնում, այլ ասած ամեն օր։ Հենց գյուղատնտեսական աշխատանքների ժամանակ էլ 2010-ին հերթական մահաբեր բեկորներն են գտնվել, բարեբախտաբար տուժողներ չեն եղել, ահազանգել են։ Նույն թվականին հելոտրաստը տարածքի վերգետնյա մաքրում է իրականացրել, սակայն վտանգը դեռ մնում էր։ Տարիների ընդմիջումից հետո որոշում է ընդունվել տարածքը հիմնավորապես ազատել վտանգավոր բեկորներից։ 2015-ին տարածքում կատարվել են արդեն ստորգետնյա աշխատանքներ BEC LLD ձևով, որը սկսվել է սույն թվականի հուլիսի 1-ին, մաքրել ենք 30,000 քառակուսի մետր, հայտնաբերել և ոչնչացրել 30 հատ շովապ տեսակի ավիացիոն ռումբ։ Տարածքը որակվում է որպես մաքրված 25 սանտիմետր խորության վրա։ Կարմիրով նշված են ստորգետնյա մաքրման ժամանակ գտնված արկերի տեղերը։ Արտաքինից անվտանգ այս գնդակները վտանգավոր են անգամ 2 տասնամյակ հետո, հիշեցնում են սակրավորները և վստահեցնում, նման բեկորներ մաքրված 3 հեկտար տարածքում այլևս չկան։ Այդ մասին վկայող փաստաթղթերը ստորագրվում և հանձնվում են քաղաքապետին ու Մարտունու շրջանի քաղպաշտպանության շտաբի պետին։ Դեռևս շարունակում են նման տարածքների հայտնաբերումը, դրանք իրազեկում են բնակչությանը, բնակիչների կողմից, ինչպես նաև մեր կողմից տարում են համապատասխան հետախուզական աշխատանքներ նման տարածքներ հայտնաբերելու ուղղությամբ։ Սա էլ տարածքն անվտանգ լինելու մասին վկայող ցուցանակն է, հելոտրաստի ավանդական ցուցանակներից տարբերվում է և ոչ պատահաբար։ Ճարտարի հարակից տարածքի ականաձերծումն իրականացվել է Landmine Free Արցախ Կոմպայն նախաձեռնության ֆինանսավորմամբ։ Այս անվան տակ գործող կամավորական խումբը Ամերիկայի Միացյալ Նահանգներում դրամահավաքներ է կազմակերպում Արցախում ականաձերծման աշխատանքներին աջակցելու նպատակով։ Մենք կենտրոնացանք հատուկ միայն ճարտարի վրա 2015-ին, որ քաղաքը մաքրենք այս տարածքը, դրա կարիքը անպայման կա։ Այս նախաձեռնությունը 2007-ին է ծնվել, նախքան ճարտարը աշխատանքներ են իրականացվել նաև Քաշաթաղի տարածքում։ Ընդհանուր հավաքած գումարը օգտագործվել է 3 տարբեր ուղությամբ։ Առաջին ուղությունը դա ականային դաշտը, որը մաքրվել է Կարեգա գյուղում, երկրորդ էլի դաշտ, որը մաքրվել է չպայտած դինամոթերքներից Նորաշենիկ գյուղում, Քաշաթաղի շրջանում, և վերջին գումարը, հավաքված գումարը գնացել է ականաձերծման աշխատանքները, որը կատարվել են ճարտար քաղաքում։ Landmine Free Արցախը այսուհետ էլ կշարունակի աջակցել հիմնականում նախկին ինքնավար մարզի սահմաններից դուրս իրականացվող ականաձերծման աշխատանքներին։ Այդ կատեգորիայի տարածքները բավական ընդգրկուն են։ Այդ տարածքները մոտավորապես 6 միլիոն քառակուսի մետր և մոտավորապես 80 գյուղ։ Այս տրամաբանությամբ էլ ընտրել են Landmine Free Արցախի աջակցությամբ հելոտրաստը 2016-ին ականաձերծման աշխատանքներ կկատարի Հադրութի և Մարտունու շրջանների միջև ընկած ականապատ տարածքներից մեկում։ 3 տարբեր գյուղեր օգտվում են այդ մասից, միգուցե թե դրա վրա կենտրոնանանք։ Եթե ճարտարի հարևանությամբ գտնվող տարածքի մաքրումը մոտ $15,000 է արժեցել, ապա 2016-ի ծրագրի համար շուրջ $100,000 կպահանջվի։ Նորեր Հովսեփյան, Բենյամին Ղարախանյան, օր։